Սևանի իշխանի պաշարների վերականգնման եւ ձկնաբուծության զարգացման հիմնադրամը այս տարի արդեն երկրորդ անգամ է իրականացնում բնապահպանական միջոցառում, այսինքն մենք երկրորդ անգամ ենք Սևանալիճ բարձրացնում մարաձուկ։ Նշեմ, որ մարաձուկը այս անգամվա 200 000 թվով, որից 40 000-ը ուրեմն միջին քաշը 37 գրամ, իսկ 160 000 հատը միջին քաշը մինչև 5 գրամ։ Առաջին անգամ մենք մարաձուկ ենք բարձրացնում ուրեմն Սևանալիճի ծովագյուղի հատվածում 40 000 մանրազուկ դեռևս հունիսի 23-ին։ Վերջին տարիները պետությունը իրականացնում է համալիր ծրագիր եւ այդ ծրագրերով Սևանալիճում ձուկ է բաց թողնվում, բոլորդ գիտեք։ Դա իր հետքը թողում է, քանի որ հիդրոէկոլոգիայի եւ ձկնաբուծության ինստիտուտը պարբերաբար ուսումնասիրություններ իրականացնում եւ տրամադրում է տվյալներ, որի հիման վրա կարող են ենթադրել, որ քիչ քանակությամբ, բայց որոշակի առաջընթաց ունենք։ Սակայն մենք, քանի որ կառուցում ենք այստեղ ուրեմն ձկնաբուծարան, ուրեմն միջազգային չափանիշներին համապատասխան, որը իր հզորությամբ չի զիջում դեռ մի քանի անգամ գերազանցում են ախկինում 4 ձկնաբուծարաններ միասին վերցրած, այդ ձկնաբուծարանի միջոցով մենք արդեն կարող ենք բաց թողնել ոչ թե մի քանի 100 000 տարեկան մանրազուկ, այլ մի քանի միլիոնի հասնող մանրազուկ, որը իր էական նշանակությունը կթողնի եւ հուսով ենք, որ մի քանի տարի հետո մենք Սևանալիճում կունենանք մեծ ձկան պաշարներ։ Մենք զուգահեռաբար ուրեմն անպայման աշխատանքներ ենք տանում, շատ կարեւոր ենք համարում բնապահպանական այլ միջոցառումները, մասնավորապես գետերի հուների մակնումը, ձկնանցարանների կառուցումը հեկերում, ինչպես գիտեք, բազմաթիվ հեկեր կան, եւ ուրեմն գետերի մաքրման կայաների կառուցման տարբեր բնապահպանական միջոցառումներ, որի արդյունքում ձուկը ինքնա վերարտադրվի։ Սա մեզ համար կարևոր է, որովհետեւ արդեն, եթե մենք հաշվարկ ենք անում, մոտավորապես 600 000-ից մի քիչ ավել մանրազուկ ենք բաց թողնելու Սևան։ Սա արդյունավետ է, առաջին անգամ նման իրավիճակ վերջին մի քանի տարվա ընթացքում, եւ առաջիկայով նաեւ նախատեսում ենք, որ հիմնադրամը հետագայում նաեւ գործանը կառուցելուց հետո ուրեմն ավելի մեծ քանակի մանրաձուկ կավելացնի, եւ մենք կարողանանք հետագայում խոսել արդեն ձկան պաշարների որսի հետ կապված, արդյունագործական որսի հետ կապված, որը կլինի մեր ժողովրդի երազանքն, բայց դա կդարձնենք մենք իրականություն կար ժամանակ հետո։ Արդյունավետ եմ համարում ծրագիրը, կարևոր է ծրագիրը մեզ համար, ազգային ակադեմիայի ներկայացուցիչներն են այստեղ, որպեսզի մենք հստակ համոզված լինենք, որ մեզ համար կարևոր է Գեղարքունիք տեսակի ձուկը բաց թողնել Լիճ, եւ բնականաբար իրենց համոզմունքով, իրենց ներկայացով, իրենց այսպես ասեմ, կատարած աշխատանքների արդյունքի հիման վրա, որ կարողանանք մենք հստակ այսօր այս ձկան պաշարները բաց թողենք Լիճ։ Երի կառավարման համար հանձինս ասեմ, նախորդ 2 տարվա մեջ մենք ՍԻԳ-ի ավելացում էր նկատվում, դա ես ասել եմ ինչ առումով, քանի որ մենք ունեցել ենք ձվադրում ՍԻԳ-ի, որը շատ կարևոր է վերականգնման համար պաշարների նախորդ տարիներին, եւ արդյունքը դա է, որ փաստորեն մենք վերջի 2 տարվա մեջ 8 տոննայից մոտարապես մենք ունեցել ենք 300-ից ավել, հա, մյուս ձկնատեսակների վերաբերյալ պետք է նշեմ, որ կարասը մոտարապես նույն պաշարներին է պահպանվում, բայց գնում է մի քիչ մանրացում պաշարների ձգան, այսինքն իր պոպուլյացիայի միջին չափի, բայց պաշարները մնում են համարյա նույնը 100 տոննայի մոտ։ Ինչ վերաբերում է մնացած ձկնատեսակներին, իրանք իրար հետ, դա իշխանն է, բեղլուն եւ կողակը, նրանք իրար հետ մոտարապես 40-50 տոննա են կազմում, որը շատ քիչ է իհարկե այս առումով։ Կարելի է ասել փրկություն այսպես վերադառնալ։ Այս ծրագիրը ես եմ շատ մեծ հույսեր կապում այս ծրագրի հետ, որովհետև ես մեր պայմաններում, ես կասեի վատագույն պայմաններում բանի ձգնային պաշարների առումով իհարկե, ես չեմ ասում Սևանի էկոլոգիական վիճակի մասին, սա կարող է հանդիսանալ այն միակ ելքը, որը որ հնարավորություն կտա վերականգնել մեր էնդեմիկ եւ արժեքավոր ձկնատեսակների պաշարները։ Բացի դրանից դա շատ լավ է, որ հիմա արտասահմանումել է այդ միտումը կա, որ սա ոչ միայն բնապահպանական, այսինքն
ծրագիր է, որ պետությունը գումար է հատկացնում միայն չստանալով ինչ որ օգուտ։ Այսա կիսա բիզնես, կիսա բնապահպանական, ճիշտ, որը շատ կարևոր է։ Այսինքն հիմնականը դա բնապահպանական բանը վերականգնելն է, բայց իհարկե դրա համար գումարներ են պետք։ Այդ գումարները գալու են այդ բիզնեսի այդ մասից։ Այսինքն սա շատ հետաքրքիր եւ կասեի շատ հա, նո փորձնական չէ, բայց այսօրվա ծրագիր է, այսինքն որը օգտագործում է եւ արտասահմանում, եւ ես հույս ունեմ, որ մեր մոտ էլ դա կտա իր դրական արդյունքները։